Բարի երեկո եթերում Մոհամբեդն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Արդյոք այս անգամ Վրաստանը կկարողանա ստանալ Եվրամիության թեկնածուի կարգավիճակ։ Եվրոպական խորհրդի որոշումը կհրապարակվի դեկտեմբեր ամսին, սակայն մինչ այդ Վրաստանը սպասում է նոյեմբերի 8-ին հրապարակվելիք Եվրահանձնաժողովի եզրակացությանը։ Վրացական քաղաքական սպեկտրում կանխատեսումները հիմնականում լավատեսական են։ Ընդդիմությունից նշում են, որ եթե դրական որոշում չկայացվի, ապա դա հասարակության եւ աշխարհաքաղաքական իրավիճակի արդյունք է։ Իսկ իշխող թիմից ասում են, որ կարգավիճակ ստանալու դրական ակնկալիքներ ունեն եւ դրա հիմքը դրված է Եվրահանձնաժողովի 12 հանձնարարականների շրջանակներում ընդունված օրինագծերով։ Ես մի քանի անգամ գրել եմ Շալվա Պապուաշվիլիին, Սաակաշվիլիին այցելելու մասին դրական արձագանք չի եղել։ Զգուշացնում եմ, դրա համար կստեղծվի վատ պայմաններ իր իսկ գրասենյակում։ Մենք չենք պատրաստվում այս գործը այսպես թողնել, ասել է ազգային շարժման նախագահ Լևան Խաբեիշվիլին։ Խաբեիշվիլին պատասխանել է արդարադատության նախարարը։ Ռատի Բրեգաձեն Լևան Խաբեիշվիլին խորհուրդ է տվել խոսել այնպես, ինչպես վայել է քաղաքական գործիչին, եւ որ նախկին նախագահ Սաակաշվիլիին բանդում լինելու ընթացքում այցելել է ավելի քան 2700 մարդ, որ դժվար է գտնել մի բանտարկյալի, ում իրավունքները այսքան հիմնովին պաշտպանված են։ Եվրամիության դեսպանի խոսքով Վրաստանի խորհրդարանի կողմից պատրաստած հեռարձակման մասին օրենքը համապատասխանում է չափանիշներին։ Ըստ Պավել Հերչեսկու, ինքը Վրաստանի հետ աշխատել է Վրաստանի օրենսդրությունը նշված հրահանգին մոտեցնելու ուղղությամբ եւ այս օրենքի նախագիծը, որը վերջերս հաստատվել է, համապատասխանում է տեսալսողական ծառայության այս հրահանգի չափանիշներին։ Չնայած Եվրամիության դեսպանի հայտարարությանը հեռարձակման մասին օրենքը քաղաքական մեղադրանքների եւ քննադատության առարկա է։ Ընդդիմությունը քննադատում է կարգավորման ընթացքում գործընթացում կարգավորող հանձնաժողովի դերը, ինչպես նաեւ օրենքում առկա, ապա անպարկեշտության մասին նրանց քննադատությունը, ուստի անհրաժեշտ է համարում, որ նախագահ վետո դնի օրենքի վրա։ Ինչ վերաբերում է իշխող թիմին, ապա վրացական երազանքը օրենքում կատարված բոլոր փոփոխությունները գտնում է, որ համաձայնեցված են Եվրահանձնաժողովի հետ, ուստի գտնում է, որ ընդդիմության վետոյի խնդրանքը նշանակում է վետո դնել եվրոպական հանձնարարականների կատարման վրա։ Թբիլիսիում մեկնարկվում է հողերի համակարգված գրանցումը։ Թբիլիսիի քաղաքապետը եւ արդարադատության նախարարը ներկայացրել են նախագծի շնորհանդեսը։ Թբիլիսիի քաղաքապետի խոսքով մայրաքաղաքի հողերի 13%-ը անհայտ է մնացել։ Նրա խոսքով քաղաքացիներից 30,000 դիմում կա, որոնք նրանք պահանջում են հողի գրանցում։ Իսրայելի եւ Համասի միջև զինված հակամարտությունը շարունակվում է։ Լրատվամիջոցների տվյալներով անցած գիշեր Գազայի հատվածից պայթյունների ձայներ են լսվել։ Հրետանային եւ ավիահարվածների մասին տեղեկությունը հաստատում է նաեւ Գազայի պաղեստինցիների կողմից։ Իսրայելի պաշտպանության բանակը հայտնում է, որ հարվածներ են հասցվել Հեզբոլահի եւ մի քանի դիրքերի Լիբանանի հարավային հատվածում։ Ենթակառուցվածքի վրա օդային հարձակում է իրականացվել։ Վրաստանի դատական համակարգի ինստիտուցիոնալ վերակառուցում թեմայով հանրային քննարկում է տեղի ունեցել, որի համաձայն Վրաստանի դատական իշխանության ինստիտուցիոնալ խնդիրը ուղղահայաց ինտեգրված իշխանություն է եւ որ կդնի դատական իշխանության ամբողջական իշխանությունը։ Շրջակա միջավայրի պահպանության եւ գյուղատնտեսության նախարարը բացել է գինու առևտրի համաշխարհային խմբի տարեկան ժողովը։ Օթար Շամուգյան անդրադարձել է վրացական գինեգործության վիճակի եւ խմբին Վրաստանի անդամակցության կարևորության մասին։ Կազմակերպության հիմնական նպատակն է հեշտացնել գինու առևտուրը, խթանել գինու միջազգային առևտուրը, տեղեկատվության փոխանակման եւ առևտրային խոչընդոտների վերացման համար համատեղ գործողություններ ձեռնարկելու միջոցով։ Կազմակերպության գործունեության հիմնական համակարգողը գինու ազգային գործակալությունն է։ Վրաստանի խորհրդարանում հանդիպում է տեղի ունեցել կանոնավոր արյան դոնորության զարգացման հարցերի շուրջ։ Նշված հանդիպմանը խոսվել է արյան դոնորության հետ կապված մարտահրավերների մասին, քննարկվել է ապահով արյուն պետական ծրագրի նպատակները։
Այս պահի համար այսքանն էր, կվերադառնանք գլխավորի ժամանակ։